Ուր կորան ԲՀԿ ձայները։ Ինչ համար փոշի ասվեցին ԲՀԿ կուսակցության ձայները ու ամենակարևորը ոնց։ Դե վերահաշվարկների ընթացքում 1000 ձև կա քվեները անբավեր ճանաչելու։ Իսկ ԲՀԿ-ի ձայները փոշի ասվեցին, որովհետև ԲՀԿ-ի խորհրդարանում հայտնվելու դեպքում Նիկոլը չէր կարողանալու օրինակ կարևոր պաշտոններում իր մարկած նշանակել։ Ասեք գլխավոր դատախազ։ Անկամ ԲՀԿ չլինելու դեպքում Նիկոլը սահմանադրական մեծամասնություն չի կազմում։ Հետևաբար չի կարողանա մանիպուլյացիաներ անել սահմանադրության հետ կապված։ ԿՊ-ն սահմանադրական մեծամասնություն չկազմեց։ Քաղաքսարտի մխիթարանքն այս տեսքն ունի։ Բայց ունենք այն ինչ ունենք։ Ինձ մի հատ ուրիշ հարց է հետաքրքրում։ Ոնց այ Իրանից մենք եկանք հասանք սրան։ Պատասխանը պարզ է։ Ինքը սիրում էր իր հայրենիքը ու թքած ուներ զանգվածներին այդ հայրենիքը պետքա թե չէ ինքն ատամներով պահեց այն ինչ սիրում էր իսկ ինքը քիչ դժվար է հասկանալ ինչա սիրում կամ սիրում է ընդհանրապես թե չէ հետեւաբար զանգվածների կարծիքի հետևում թաքթվելով անում է այն ինչ իրեն ասում են կամ ինչ խելքին փչի կամ մի հստակ փաստ Նիկոլի դիրքերը թուլացել են իսկ այս նշանակում է որ ձեր սիրելի վարչապետը կսանձազերծի ռեպրեսիաների նոր ալիք ու իր ներկայիս ֆանատներից շատերը շուտով կհայտնվեն օրինակ Արթուր Օսիպյանի կարգավիճակում Նիկոլը չի խնայելու ոչ մեկին Ինչ վերաբերում է Նիկոլ ընտրողներին խնդրում եմ ձեզ ել ոչ զինվորի կենաց խմեք ձեր ճենջոտ բերաններով ոչ հայրենիքից ու հայրենասիրությունից խոսեք ոչ էլ ընդհանրապես որևէ վեհ արժեքից դուք Նիկոլ եք օրվա մի փոր հացի համար ամեն ինչի պատրաստ ձեր սրբությունը հողը չի այլ այդ հողի տված բարիքը եթե բարիքը կա ջհանդամը թե հողի տերն ով է դու ես թե օրինակ թուրքը Հարգելի սյունեցիներ, որ շուտով կտրվեք մայր հայրենիքից, չզարմանաք, չբողոքեք, դուք ինքներդ ընտրեցիք այդ ճակատագիրը, որ սառնարանում երևակայական երշիկ ունենաք կամ գոնե դրա հույսով ապրեք։ Ընդդիմությունն իհարկե կարող էր միավորվել ու միասնական ճակատով հանդես գալ, բայց դե ուտոպիստական մտքերից մի պահ կտրվենք ու մի խորհուրդ տամ հավաքական ընդդիմությանը կամ իրենց ընդդիմադիր հռչակած գործիչներին։ Արա, ձեզ նենց դրսևորեք, որ երբ մի օր մի adekvat առաջարկություն անեք, էփացավի ծիծաղը չգա։ Պարոն Էդմոն Մարուքյան, հա շատ լավ է որ միասնական ճակատով հանդես գալու կոչեր եք անում, հիմա էլ մուննաթ եք գալիս թե ինչ չլսեցին։ Ախր մարդիկ հիշում են, որ դուք հենց այն քաղաքական գործիչն եք, ով պատերազմում պարտություն կրելուց հետո Նիկոլի մոտ հատուկ հանձնարարություններով դեսպան եք աշխատում։ Հիմա եկել մուննաթ եք գալիս, որ ձեր ասացին լուրջ չեն վերաբերվել, չէ՞ լուրջ։ Խորհրդարան անցած ընդդիմությանը։ Ուշադիր ֆիլտրեք ձեր շարքերը։ Բոլոր այն մարդիկ, ովքեր մանդատ կստանան, պիտի վստահ լինեք, որ մի գեղեցիկ պահի Իշխան Զաքարյանություն կամ Գեգամ Նազարյանություն չեն անի, ու հատկապես ամենապատասխանատու պահերին։ Իհարկե կարող եք միասնական մանդատները չվերցնել ու ստեղծել սահմանադրական ճգնաժամ, քանի որ քաղաքացիները ձեզ ձայն չեն տվել, որ դառնաք падգամավոր, այլ որպեսզի հոգիներն ազատեն այս իշխանություններից։ Եթե կարող եք իհարկե միասնական ու սիստեմատիկ փողոցային պայքար սկսել, որը եղանակ կփոխի։ Ինչ վերաբերում է Նիկոլ ընտրող զանգվածին ու այն մարդկանց, ովքեր անդադ հարցնում են, բա ինչ է լինելու։ Բանը, կակրաս ամառը հավաքվեք ձեր երեխաների հետ անպայման ու մի 10 օրով գնացեք Բաթումի։ Այդպես մոտավոր տես մի բան ստեղա լինելու։ Տարբերությամբ միայն, որ հայ գյուղացին ու հատկապես Նիկոլ ընտրած հայ գյուղացին սովից իրար միս են ուտելու, որովհետև ոչ իրենց մշակածն են կարողանալու յուրացնեն, ոչ էլ ընդհանրապես ինչ-որ բան մշակեն։ Մաքսիմում ինչ-որ թուրքի ֆերմա են, որպես ֆերմեր աշխատեն։ Ու եթե իմ խոսքերը ձեզ վիրավորում են, ուրեմն դեռ հույս կա ինչ-որ բան փոխելու։ Իսկ մեզ մնում է միայն գոտիները ձգել ու հիշել խորհրդային հայտնի երգի բառերը, որպես աղոթք։ Прекрасная